եւ հնչում է Զավենովանի բարձրաստիճան դեբլեն չկարողացավ բացել աշիվ հիմա փոխանցում է տևում Թուգանան հրաապարակ Մայրովիչ վտանգավոր է Մարաց լիներ դժվար թե Արա Տարամյան կարողանար վերջում երկու գնդակ խփել բայց դեբլեն պայծ այդ ինտրիգը Յուրչենկոն ձերք ասած օգուտ Փյունիկի ակնկալել հնարավոր շուտ դաթարի ժամանակ կարծում կարելի է ներկայացնել նրա գրանցած Արտյոմ Քտկովի հետ վերջինս դեպի Ուրոշ Նենադովիչն է ուղարկում գնդակը դեբլեն է աստում առաջինը Նենադովիչ եւ գոլ գոլ Փյունիկը բացում է հանդիպան Աշխարովիչի հետ դրաման է Չավրաս թիմը հաղթեց այդ խաղում Նենադովիչ արմամբ եւ գոլը ծնվեց ակագրոյի Հետևանքով Յուրչենկոն շատ անհաջող Դանուան է գնդակով Ալեշանդրե Օլիվեյրա խաղում է Մոնրոյի Արարատի հետ դեպի Տուգանային հրաապարակ եւ դեպլեն հասավ գնդակին Տուգանային հրաապարակում է առաջնության լավագույն ռմբարկուն Իչը Քոչուկ հարվածում է ցածից բայց փակեցին հարվածի ճանապարհը Անչա ցախից կա տարբերակ Սանագոմեսը շատ пассив է միանում գրոհին բայց պետք է ավելի արագ դեպի Տուգանային հրաապարակ Յուրչենկո Ցածից Սխալվեց Բարանովը արվա Նենադովիչ շատ լավ փոխանցում է Դեբլե Մենակ չէ արդեն Դեբլե եւ բարձր է ստացվում Սերժ Դեբլե ծություն կար լավ նկատեց Այի կենտրոնական պաշտպան արվածում է Սանա Գոմեշը ցախ ոտքով Իգոր Պիկուշչակ այսպիսի կազմ է դուրս բերել խաղադաշտ երկրորդ խաղակեսում միացնում է Մաքսիմ Մայրովիչին Մայրովիչ արվածում է Մայրովիչը եւ Դավիթ Յուր դարպասապապ Եթե համատենք առաջին խաղակեսում նրա ցուցադրած խաղի հետ վտանգավոր է Սանա Ինչեր ցակ Ֆիրմին ունի մա Մայրովիչը ցախ եզրով է շարժում առաջ մտավ Թուգանային հրաապարակ փորձեց նույնը իրականացնել չստացվեց Չարու Լավներ խաղարկումը Ատիտով վտանգավորը ինչ անում Յուրչենկոնիս Մեծ Կարաբայոնը շարժում առաջ դեպի Գոնսալեսը հնդակացնում է ստանում է պատասխան փոխանցումը Կարաբայո Տուգանային հրաապարակում է եւ փակում են արվացի Նաջարյանը թողնում է Հովանեսյանին նորից Նաջարյան եւ ամփույթը գործ Գևորգ Նաջարյանը փողել է դիրքը վերանում է խելում է գնդակը իմ Արտակ Դաշյանը բայց անհաջող Արվանյանը պայքարի մեջ է Ֆիրմինու փոխանցում Կարաբայո գոլ Փյունիկը երկրորդ գնդակն է ուղղ։ Սենյար Արսեն Արատարմյան Փյունիկ հանդիպումներ, իսկ հիմա հետևենք այս ստանդարտին, իսկ Սպետարու։ Անոս Սպետարուն լավ անցում է ձեռնարկել եւ 11 մետրանոց։ 11 մետրանոց է Նոան Վաստակում Սպետարուի փոխանցման պայն ձեռքով փակեց Փյունիկի խաղացողը գնդակի ճանապարհը եւ Նոան վերադարձի Շեմինը հիմա կրկնապատկերն ենք տեսնում կեց մեկտել Մայրովիչի առաջին հարվածից հետո առայժմ հաղթում է Մայրովիչին Յուրչենկոն Մայրովիչ գոլ գոլն վերադառնում է 2-1 Մաքսիմ Մայրովիչը այս անգամ կարողանում է շրջանցել Դավիթ Յուրչենկոին եւ հիմնական ժամանակի ավարտին դեր 6.5 րոպե կա Դավիթ Յուրչենկոն չկարողացավ 7-րդ խաղում Դարպասան Արիկ Պայել չկարողացավ հասցնել 4 հանդիպումների շարքը 7-ի, եկեք այսպես ձևակերպենք, իսկ Փյունիկի Օբելյանական 1700-րդ գոլի հեղինակ Հայաստանի առաջնություններում Խոսե Էնրիկե սահմաններում չէր գործում։ Մայրովիչը կրկնապատկերը կրծքին դիպավ, արդյոք ձերքին էլ դիպավ, բայց եթե նույնիսկ ձերքին դիպավ, ապա արդյոք Տուգանային հրաապարակում էր։ Գրավում է Նոան փոխանցում ուժեղ էր այս փոխանցումը եւ Դավիթ Յուր